Не состоялось, что вы можете сказать по... Ну, это значит, что в республиканской партии полная неразбериха, потому что они этот кризис. Если будет избраться республиканец на пост премьер-министра, то этот кризис не разрешится, потому что мы будем продолжать наши действия, наши мирные демонстрации и так далее. И попробуем объяснить республиканцам, например, Карену Карапетяну, как объяснили Сержу Саркисяну, что он не понимает политической ситуации, которая сейчас сложилась в Армении. Ես մայիսի 1-ին կանխորոշում եմ Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ Երևանի փողոցներում եւ մենք այս պահից կոչ ենք անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին մայիսի 1-ին առավոտյան ժամը 8-ին լինել Երևանում եւ հեղեղել Երևանի փողոցներ եւ հրապարակները, այդ թվում ազգային ժողովի հարակից փողոցները եւ հրապարակները։ Իսկ ազգային ժողովի ներսում ինչպիսի իրավիճակի հաշվի առնելով Դաշնության եւ Ծառուկյան դաշինքի դիրքորոշումները։ Իսկ ինչ դիրքորոշում են նրանք արտահայտել։ Միանում են շարժման։ Դա ինչ նշանակում։ Քվեարկության առումով 3 դաշնակցության կուսակցության ներկայացուցիչների հետ հանդիպել եք, ինչ որ հստակեցում մտցրել են իրենք։ Դե ես հենց այդ եմ ասում, ես հույս ունեմ, որ հայեղափոխական դաշնակցությունը Ծառուկյան դաշինքը իրենց դիրքորոշումները կհաստատեցնեն եւ մինչեւ մայիսի 1-ը այսօր վաղը կհայտարարեն, թե ինչպես են իրենք պատրաստվում քվեարկել։ Անփաշտային ինչ խնդիր է լուծում Կարեն Կարապետյանը չգալով, նա ասում է, որ դուք պայմաններ եք առաջ քաշում, նաեւ ուղիղ եթերին եք դել։ Ես կարծում եմ, որ Կարեն Կարապետյանը պարզապես վստահ չի իր բանակցային ուժերին։ Եվ եթե մի մարդ, որը այնքան էլ վստահ չի իր բանակցային ուժերին իր հայրենիքի ներսում, ինչպես է նա պատրաստվում ընդհանրապես բանակցել Ղարաբաղի հարցի շուրջ։ Ինչ մենք այսպիսի իրավիճակ ենք ունենալու հայ-ադրբեջանական բանակցությունները։ Ես գնահատում եմ, որ Ռուսաստանը, ինչպես միջազգային իրավունքը հարգող պետություն, я считаю, что Российская Федерация, как государство, уважающее международное право, оно не вмешивается в внутренние дела Армении. Я в этом просто уверен. Они тоже. Вообще, это чисто внутриармянское дело. Я уже сказал неоднократно, что у этого движения нет никакого геополитического контекста, и это стопроцентная правда. Зачем, по-вашему, представители правительства ездили вчера в Москву на переговоры? Что они там обсуждали? Я не знаю, я не информирован об этом. Может, они знают, что в Армении не имеют никакой поддержки, и поэтому они хотят создать впечатление, что
у них есть поддержка где-то еще, но я не виноват. Они сами упали. И, да, наверное, они, Карен Карапетян хочет создать впечатление, что у него есть поддержка извне, но я не думаю, что вообще это достойное направление мысли, потому что я говорю, что это чисто армянское дело, и я уверен просто, что Россия и вообще ЕС, Соединенные Штаты, как они страны или организации, уважающие международное право, они не будут вмешиваться в дела Армении. Где вы будете находиться 1 мая? Вы будете в парламенте или на улице? И вам не хватает мандата. Как вы представляете это? Вы знаете, я думаю, что у нас есть главный мандат. Это мандат народа Армении и вообще армянского народа не только в Армении, но и в диаспоре. Сейчас очень практически 1000 людей из России, из Европы, из Америки, армяне, 1000 армян, сейчас они приезжают и участвуют в наших демонстрациях, потому что они хотят такие перемены в Армении, чтобы они имели возможность возвратиться и жить, и действовать, и делать бизнес в Армении. Я думаю, что это главный мандат. И хочу напомнить, что парламент должен просто иметь в виду волю народа. Հստակեցրել են։ Այո, իրենք ձեզ ասել են։ Հարցնում եք։ Այո, ձեզ այդ խոհարարությունների ընթացքում հստակեցված իրենց ինչպիսին է լինելու իրենց քվեարկումը։ Ոչ այդպիսի հստակեցում չկա եւ հույս ունեմ նրանք հրապարակային այդ մասին կայտարարեն։ Ես ակնկալում եմ, որ դա հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Ծառուկյան դաշինքը հստակ հայտարարեն, թե ինչպես են պատրաստվում քվեարկել։ Կարող է առանձին պատգամավորների հետ բանակցեք հաշվի։ Ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ բոլոր պատգամավորների հեռախոսները հրապարակվեն եւ քաղաքացիները փորձեն իրենց պատգամավորների հետ կապ հաստատել եւ նրանց ներկայացնել իրենց դիրքորոշումը։ Ես հույս ունեմ այսօրվա ընթացքում, վաղվա ընթացքում ազգային ժողովի բոլոր պատգամավորների հեռախոսահամարները կհրապարակվեն, ինչու՞ չէ նաեւ հասցեները, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան իրենց պատգամավորների հետ այս թեմայով խոսակցություն ունենալ։ Որ հնարավոր է Գագիկ Ծառուկյանը լինի իրենց այս հարցը քննարկվել է եւ դուք հնարավոր տարբերակ համարում եք, որ նրանք առաջադրեն Ծառուկյանի քննարկումը։ Ես կարծում եմ տվյալ իրավիճակում ցանկացած քայլ կարժանանա ժողովրդի ճշգրիտ գնահատականին։ Իսկ արտախորհրդարանական ուժերի հետ ունեք համագործակցություն։ Գիտեք, մենք ընդհանուր առմամբ բաց ենք քննարկումների համար եւ ցավոք, ինչպես տեսնում եք, ես գործնականում ամբողջ օրը ձեր տեսախցիկների ներքո եմ եւ կարծում եմ համաձայն եք, որ այդքան շատ շփումներ ունենալու հնարավորություն գործնական չունեմ։ Տիգրանը թողենք Տիգրանը վարի։ I would like to know if this is like a blame game between you and the Prime Minister. I mean, you will work together for the future of your country, or you should work, but you cannot even meet. I mean, what's the message that you send? I mean, it seems like a deadlock. That's the first question. We've said that the second, I want to know your plans for the next few days. Your what have you decided? How to work on the next few days? Demonstrations, meetings, negotiations. We've declared that we are ready for negotiation, and I'm here now, and Mr. Karapetyan isn't here now, and I think it is very clear fact, which concerns to our plans. Our plans is the same last month, step after step. So you insist on demonstrating day by day? Yes, of course. What if you are not
the next prime minister, or if there is no political change, what will you do? You will That's- keep going with demonstrations? That will mean that political crisis in Armenia isn't solved. So I think we should work on solving this crisis. How? In the same way, through the negotiation, through the demonstration, etc. It's the only way, you mean? What? It's the only way. The only way, you mean? Two-way negotiations and demonstrations. Many people thought abroad that when Sarkisian left, that was your objective, that you made it. So what else? Excuse me. What else do you want? I mean, he's out of the picture. That you should be satisfied. No, you know, our movement wasn't against one person. Our movement is against current system, and we name it system: corrupt system, unfair system, and anti-law system. And we can't feel as satisfied if we won't reach real changes in Armenia. So our goal is to reach real changes in Armenia and to make Armenian citizens to feel as a winner. So if Karen Karapetyan or any other Republican will be Prime Minister, Armenia will elect it as a Prime Minister of Armenia. Armenian citizens won't feel themselves as winner, and they can lose the sense of the winner that appeared after the resignation of the Ser Sarkisyan. Thank you. Պարոն Փաշինյան, այս պահին կախվածություն ձեզ միացող մարդիկ պատգամավորներ կան առանց անունների հրապարակելու։ Դե միանալը գիտեք, եթե անուններ չկան հրապարակված, նշանակում է չկան միացածներ, որովհետև ինձ համար քաղաքականությունը հրապարակային գործընթաց է։ Հիմա 1000 մարդ կարող է 1000 բան ասել, այսպես ասած, խորհրդապահական խողովակներով, բայց քանի դեռ դա գործ չի դարձել, ես որևէ բան չեմ կարող ասել։ Պարոն Փաշինյան, դուք հանրահավաքին հայտարարեցիք, որ այնուամենայնիվ բազմաթիվ հղականներ իրենց աջակցությունն են հայտնել ձեզ։ Դուք հույս դնում եք այդ հանրապետականների վրա։ Ես հույս դնում եմ ժողովրդի դիրքորոշման վրա, որովհետև եթե լինի ժողովրդի զանգվածային ճնշում, այո, այդ հանրապետականները պիտի հաշվի նստեն այդ իրողության հետ, եթե չլինի դա, իհարկե չի կարելի որևէ հույս դնել։ Ճնշումը ինչպես է պատրաստվում կներեք, զանգերով, հա։ Զանգերով, ցույցերով, շրջափակումներով։ Ես ամենայն եմ ասում, որտեղ մեր ռադիոկայանում 29 ծառայություն բոլորն են լսում են ձեզ։ The fact that you didn't all this through the phases of negotiations with the Republican Party failed. But does it mean that you don't talk to them at all? Do you have any contact with Republican Party leadership or someone else in the party? No, because I think it's very important to be transparent in these processes, and so that's why we insisted that negotiation should take place in presence of the journalist for being transparent before our society and international society what we are talking about and why we have this concrete position or not the other position. We have negotiations, contact with some politicians, with some parties, but we insist that with the Republican Party we should negotiate in transparent way
because Republican Party and we are two sides of this political crisis. So I think transparency is very important in this situation. You also said that the president produced the papers, the president of the country, proving that he gave up the citizenship in 2011. Yeah. Can you say a little bit more than that? So Last that time, means that you recognize his legitimacy or not? last time when we've met in Republic Square, and within our talk, I've said to him that there is big obstacle in our relationship because you promised that will prove that you lost your or gave up your citizenship of Great Britain in 2011. And he promised that next time when we will meet, he will bring paper, proved that. And yesterday, he showed a package of papers that really proved that he did that in 2011. So I think there is no problem now in our relationship. What about elections? Sorry. Պարոն Փաշինյան, Սերժ Սարգսյանի եւ ՀԿ խմբակցության վրա վերջին գիշերային հանդիպումից հետո ազգային ժողովում տեղեկություններ տարածվեցին, որ Սերժ Սարգսյանը ակնարկել է վարչապետի տեխնացու առաջադրել Ռոբերտ Քոչարյանին, ամենայն դեպս ասել է, որ քննարկեն այդ տարբերակին, չեք կարծում մարտի 1 իրադարձություններից եւ այս վերջին զարգացումներից հետո ՀՀԿ-ն համարձակություն կունենա նման բան մտածել է Ռոբերտ Քոչարյանի տեխնացությունը բերել ազգային ժողով եւ Կարեն Կարապետյանի տեխնացության հետ կապված մասնավոր զրույցներում հանրապետականները նշում են, որ իրենց տեխնացուն հավանական որ լինի Կարեն Կարապետյանը, բայց նա վերջին 4 տարին Հայաստանի մշտական բնակիչ չի եղել, սա հակասահմանադրական չէ եւ չի նշանակում, որ նրանք այսքան ժամանակ որ բարձրաձայնում են հակասահմանադրական է հրապարակում, վարչապետը իրենք եւս հակասահմանադրական քայլի չեն դիմում։ Նախ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ես դա համարում եմ անլուրջ խոսակցություն։ Կարեն Կարապետյանի բնակության ցենզի հետ կապված ես որևէ բան չեմ կարող մեկնաբանել, որովհետև տվյալների չեմ տիրապետում, բայց գիտեմ, որ հանրայնորեն դրա հետ կապված կան որոշակի կասկածներ, որովհետև հրապարակային տեղեկատվություն նման կասկածների առիթ տալիս է։ Համեն դեպս կարծում եմ համապատասխան կազմակերպություններ, գուցե հասարակական կազմակերպություններ ճիշտ կանեն դրանով զբաղվեն, որպեսզի այս հարցում հստակություն մտցնի, բայց դա ընդհանուր քաղաքական գնահատականի մեջ որևէ բան չի փոխում։ Շնորհակալություն Շանքնուզյան, Վահագն Ակոբյան, պարոն Փաշինյան, քանի որ հանրապետականները հայտարարում են, որ իրենք վստահ են իրենց թիմակիցների վրա, եթե նրանք առաջադրեն իրենց տեխնացուն եւ ազգային ժողովում քվեարկության ժամանակ անցնի իրենց տեխնացուն, այդ դեպքում ինչ եք անելու։ Տեսեք, ես ուզում եմ ասեմ, մենք ինչ խնդիր ենք լուծում հիմա։ Այսինքն շատերը հիմա փորձում են հարցը ներկայացնել ով լինի վարչապետ։ Հարցը դրա մասին չի, հարցի մասին է մենք այս քաղաքական ճգնաժամը լուծում ենք, թե խորացնում ենք։ Շատ պարզ ընտրություն է, եթե հանրապետականը չի ուզում լուծել ճգնաժամը, ուրեմն ճգնաժամը կխորանա։ Եթե ես որևէ կասկած չունեմ, եթե որևէ մեկը մտածում է, որ մենք որևէ պարագայում ետ քայլ ենք անելու, ինքը պարզապես սխալվում է։ Չի լինելու այդպիսի բան, եւ ճգնաժամը խորանալու է, եւ ավելին ասեմ, մենք թույլ չենք տա, որ ժողովրդի հաղթանակը նրա ձեռքից որևէ մեկը խլի։ Yes, please. Mr. Pashinyan, Bloomberg News. Legitimate, and do you accept that the result of that vote will be legitimate? You know, if that vote will express the will of our nation, it will be legitimate. If not, not. What do you mean by the will of the people? So you're elected? I mean, there should be a solution that will
really solve our current political crisis. And I'm sure if Republican Party or Parliament will vote for Karen Karapetyan, it will mean that the current political crisis is deepened. So then it's elections is the only way out. New elections. New elections, okay, but there is a big problem because within our independence we saw many times that Republican Party isn't able to organize really free and really democratic elections. So we agree with early elections, new elections, but we should have guarantee that this election will be really free and really transparent and really democratic. Because in other case, that elections won't have any meaning. That elections also will deepen political crisis. We need to solve political crisis, not to deepen. So all our suggestions are directed to the solving political crisis. But all suggestions by the Republican Party are directed to deepen political crisis. That is difference between our position and position of the Republican Party. They accuse you of not respecting the Constitution and the rule of law, that you try to get people out on the streets and you don't. Okay, if our action were out of law, why Sir Sargsyan accepted our demand? Why leader of Republican Party accepted our demand? Why? Because he thought that he had no other political option. He said he made a So mistake. why? So why Karen Karapetyan doesn't understand that? It's very clear situation. When Sir Sargsyan were in power, he was trying to explain him that, you know, now we have different Armenia that you know. And in the moment of our negotiation, he didn't agree with that. But afterward, he accepted that I was right, he was wrong. And I think Karen Karapetyan should think on the last statement of Sir Sargsyan, because now he's walking in the same way. Փաշինյան ամեն դեպքում եթե նորից վերադառնանք Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցին, հասկանալի է սա Հայաստանի ներքին գործն է, բայց այնուամենայնիվ դուք զգացել եք տարբերություն հեռախոսազրույցից հետո հանրապետականների մոտ դիրքորոշման փոփոխության առումով, եւ սա գնահատում եք որպես փորձ միջամտելու Հայաստանի ներքին գործերին, որովհետև շեշտադրումները ըստ էության փոխվել են թե քարոզչամեքենա հանդիսացող Ռուսաստանի լրատվամիջոցների մոտ, թե Վլադիմիր Պուտինի շեշտադրման առումով, որովհետև հղում է կատարում 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Գիտեք, հիմա մենք չենք ասում, որ մենք էլ ենք ասում, որ 2017 թվականի խորհրդարանական ընտրություններով ձևավորված ազգային ժողովը պետք է ժողովրդի թեկնածուին ընտրի վարչապետ։ Այսինքն մենք չենք ասում, որ 2012 թվականի խորհրդարանը պետք է ընտրի ժողովրդի թեկնածուին վարչապետ։ Ո՞ր չեք համարում սա գործերի միջամտելու հեռախոսազրույցի։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը հարգում է
միջազգային իրավունքը եւ չի միջամտում Հայաստանի ներքին գործերին։ Եվ ևս մեկած, եթե շարունակաբար տապալվեն քրեակցությունները վարչապետի եւ արտահայտ ընդդիմությունների մասին, խոսքնա ձեր դիրքորոշումը չի փոփոխվել, չեք մասնակցելու այդ դիալոգին։ Մեծ հավանականությամբ մենք կբոյկոտենք այդ ընտրությունները։ Ինչի տեսքով դա կլինի, պարոն Փաշինյան։ Բոյկոտի։ Էլի քաղաքացիների փողոցները փակելու ակցիաները կշարունակվեն։ Չի բացառվում, որ շարունակվեն։ Այսինքն այդ ժամանակ շրջափակելու ավելի կոնկրետ հասցեներ կլինեն 2000 ընտրական տեղամասեր։ Իսկ ոչ կայանան այդ Է կարելի է նաև ձևակերպել Պարոն Փաշինյան, հանրահավաքի հայտարարեցիք, որ կամ վարչապետ ես կլինեմ, կամ ոչ ոք չլինի։ Կմեկնաբանեք։ Ես նկատի ունեի այն, ինչ որ այսօր ասեցի, այսինքն ես նկատի ունեի, որ կամ քաղաքական ճգնաժամը կլուծվի, կամ կխորանա։ Ելի եմ ասում, թեման այն չի, թե ով լինի վարչապետ, այսինքն ժողովրդի լեզվով ասած պաշտոնակռվի մասին չի խոսքը, խոսքը ճգնաժամը լուծելու մասին է խոսքը, եւ ուզում եմ ասել, որ ինչու եմ ես նման դիրքորոշում, մենք նման դիրքորոշում արտահայտում, որովհետեւ համոզված ենք, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին զարթոնք է ապրում եւ ընդհանրապես ազգային զարթոնքի շարժում է այս շարժումը եւ մենք դավաճանած կլինենք այդ շարժմանը, եթե մենք այդ զարթոնքը դե յուրե արձանագրելու համար բոլոր հնարավոր ջանքերը չգործադրենք եւ մենք չենք կարող անել այնպիսի գործողություն, որ կնսեմացնի հաղթանակի քաղաքացու զգացողությունը, սրանում է խնդիրը։ Почему многие оценили уже это как предвыборная кампания? Как вы оцениваете? Что значит? Ну, вы знаете, эта акция началась вообще-то из Гюмри. Когда я сделал первый шаг из площади Вартананц в Гюмри по направлению Ереван, и мы прошагали 215 километров из Гюмри до Еревана, и поэтому это такой символический акт пойти снова в Гюмри, в то же место, уже в другой политической ситуации. И это просто... И потом вы едете в другие города? На следующий день Ванадзор, Гюмри второй по большинству город в Армении, Ванадзор третий. И это символический акт, потому что все это время эти города были очень активны, и мы просто хотим встретиться с жителями этих городов. То есть акции в столице прекращаются? На 2 дня. Вообще все акции прекращаются на 2 дня, чтобы люди отдышались, отдохнули немножко, чтобы с 29 апреля начать все с новой силы. Ոնց որ վերջա։ Տիգրան սրանից հետո վերջին հարցը վերջ։ Համեցեք։ Ռազմավարության հետ կապված սցենարները մայիսի հետ կապված եւ մեր օգուտին եթե արդեն այդ հարցը դրվել է եւ պատասխանվել։ Եթե միակ մտածել եք այդ մասին, որ դուք միակ տեխնազու եք, բայց բարձվում է ցես համար չեն քվեարկում։ Դեմ են քվեարկում մեծամասնությունը։ Մեկ, երկրորդ, եթե լինի ուրիշ տեխնազու, եթե դուք լինեք երկու ենթադրակողի, դուք մնում եք տեխնազու, թե հրաժարվում եք տեխնազու լինել։ Ես այս պահին նախ եթե ես մեկ տեխնացուն եմ, միակ տեխնացուն ինչ իմաստ ունի չքվեարկելը։ Այսինքն էլի նույն հարցն է, մենք լուծում ենք ճգնաժամը, թե չենք լուծում։ Լավ չենք լուծում։ Ուրեմն ճգնաժամը խորանում է։ Այն մյուս տարբերակը մենք լուծում ենք ճգնաժամը, թե չենք լուծում խորանում է։ Այսինքն հանրապետականը հիմա պիտի ցույց տա, որ ինքը ուզում է լուծել այդ ճգնաժամը։ Եթե երկրորդ ուրիշ տեխնազու դուք
քաշվում եք, թե մնում եք այդ երկրորդի հետ։ Չգիտեմ դեռ։ Դեռ չգիտեք։ Իրոք է ձեզ նկարում։ Լավ, եթե հարցեր ունեք վերջինը չէ՞ կպահ։ Վերջին օրերին տեղեկատվական պատերազմներ անում սոցցանցերում պարոն Փաշինյան, վերջի օրերին տեղեկատվական պատերազմներ։ Ներողություն։ Հարցը կպատասխանեմ, չեմ գնա շուտ։ Բոլոր հարցերը հարցեր, խնդրում եմ ներողություն։ Ուրեմն երկու գարշ հարցեր։ Քիչ առաջ հաշվարկները ռինգ թե ինչ կան, եթե հանգած, եթե դաշնակցությունը կվերակի ցես օգտին։ Եթե Զարուհյան դաշինքը կվերակի ցել օգտին։ Եթե երկու կվերակի ցել օգտին, մնում է ինչքան ես հասկացա 6 ծայր։ Քիչ առաջ ասեցիք, ես կուզենայի, որ այդ օրը բաց հեռախոսներով տեսնենք ոնց են դեպուտատները կվերակեն։ Արդյոք կարելի է հենց հիմա խնդրել ժողովրդին, որ երթան և կաղեն 6 հոգի ոնց ասել, պայմանավորությունը և դա մենք իմանանք առաջուց, այդ մեկ, առաջին կարծրատիպություն, երկրորդ։ Երբ որ Սերժ Սարգսյանը անցյալ օր հանդիպեց հանրապետականներին, արդյոք իրենց ըստ ձեզ, իհարկե մենք չգիտենք, բայց արդյոք ըստ ձեզ իրենց պարտադրելու համար էր, որ չմտածեն և նույնը ունեն մեծամասնություն գրնան շարունակել այդպես։ Տեսեք, կարծում եմ մեր շարժման հաջողության գրավականներից մեկն այն է, որ սա ցանցային պրոցես է։ Եվ եթե կարծում եմ մենք քաղաքացիները, որոնք որոշակի հարաբերություններ ունեն որոշ պատգամավորների հետ, հիմա արդեն այդ ճնշումները գործադրում են, այդ բանակցությունները ունենում են եւ ես հույս ունեմ, որ նրանք կշարունակեն այդպես գործել եւ ինչպես ասացի, հնարավոր է մենք նաեւ ոչ թե հնարավոր է մենք կփորձենք պատգամավորների հեռախոսահամարները որպեսզի քաղաքացիները հնարավորություն ունենան նրանց դիմել, զանգել, էլ չեմ ասում կան Facebook-յան էջեր, էլեկտրոնային փոստեր, ես հույս ունեմ, որ քաղաքացիները այդ գործողությունները կիրականացնեն։ Պարոն Փաշինյան, վերջին օրերին բավականին ակտիվ տեղեկատվական պայքար են տանում սոցցանցերում, բայց արդեն հայտնվել են ցուցակներ որոշակի, որտեղ այսպես կասկածելի կայքերի, որոնք վերջերս են հայտնվել, հետ մեկտեղ նաև խոշոր ռեսուրսներ են հայտնվել, կոչեր են հնչում նաև առանձին օգտատերերի արգելափակել կոլեկտիվ միջոցներով, ինչպես իրավիճակը գնահատում այս բանից։ Ես տեղյակ եմ, որ ինչ-որ լուրեր են տարածվում իմ մասին, բայց ճիշտն ասած տեղյակ չեմ, թե ինչ լուրեր են։ Որ բանավոր չեք ծավալել։ Այո, բայց ինչ։ Բայց այդ ամեն ինչը հանրայինի փաստեր են, դրանց վերաբերյալ տասնյակ անգամ պարզաբանումներ են հնչել, ինչու՞մ է պրոբլեմը։ Ձեր կողմնակիցների կողմից կոչեր կան, որպեսզի արգելափակեն այն օգտարարները, որոնք չեն պաշտպանում հեղափոխությունը, այդպիսի կոչեր են։ Ինչ իմաստով արգելափակել։ Facebook-յան պրոֆիլը։ Ես կարծում եմ ընդհանուր առմամբ պետք է անհանդուրժողականության որևէ դրսևորում չլինի, պետք չի ոչ մեկի։ Արգելափակել ինչ իմաստով։ Իր համար ոչ տեսնի։ Չէ, բլոկ անել այսինքն։ Եթե որևէ մեկը չի ուզում որևէ մեկի գրառումը տեսնի, եք չեն կարող ստիպել նրան որ տեսնի, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ անհանդուրժողական որևէ դրսևորում պետք չի որ լինի։ Կարծում եմ մեր ներողություն, մեր պատկերացումը Հայաստանի մասին այնպիսին է, որ յուրաքանչյուր ոք պետք է ազատորեն իր կարծիքը արտահայտելու եւ տարածելու, տեղեկատվություն փնտրելու, ստանալու եւ տարածելու հնարավորություն ունենա։ Ես կարծում եմ, որ մեր շարժման ներկայացուցիչները հատկապես պետք է էմոցիոնալ պորտկումներ չունենան, որովհետև մեր շարժումը կշռադատված եւ հանդուրժողականության եւ սիրո շարժում է։ Գիտեք, ես ընդհանրապես
ես ընդհանրապես գիտություն եմ ընդունում քաղաքական ուժերի հրապարակային հայտարարությունները եւ ես հույս ունեմ, որ բոլոր քաղաքական ուժերը հրապարակայինորեն իրենց դիրքորոշումը կարտահայտեն, այդ թվում Ծառուկյան դաշինքը, այդ թվում հայ հեղափոխական դաշնակցությունը հստակ կասեն, թե ում օգտին են պատրաստվում քվեարկել վարչապետի ընտրություններում։ Եթե այնուամենայնիվ տեղ ունենան արտահայտ խորհրդարանական ընտրություններ։ Ինչ։ Եթե մինչև հիմա հստակ տեսակետ չկա, ինչքան ժամանակ կա, որ Դե վարչապետի ընտրությունը ամսի 1-ին է։ Եթե տեղ ունենան այնուամենայնիվ խորհրդարանական արտահայտ ընտրություններ, հնարավոր համարում եք սահմանադրական օրենքով ինչ-որ մարմնի ձևավորում, որ ձեր գլխավորության, որը կվերահսկի ընտրությունները։ Նման մեխանիզմ եթե ունենան արտահայտ այնուամենայնիվ խորհրդարանական ընտրություններ, հնարավոր համարում եք սահմանադրական օրենքով որևէ մարմնի ձևավորում։ Սահմանադրական օրենքների ցանկը սահմանված է սահմանադրությամբ, այսինքն այլ մեխանիզմ չեք պատկերացնում ձեր գլխավորությամբ։ Ինչ վերահսկողության։ Դե մենք մեխանիզմը հետևյալն է, որ կառավարությունը պետք է չլինի հանրապետական, որպեսզի ընտրությունները լինեն ազատ, արդար եւ օրինակ։ Պարոն Փաշինյան, հանրապետականներն ասում են, որ այսպես հանրապետության հրապարակից ահաբեկելով, որ ինձ դրեք վարչապետ, թե չէ հեսա գալիս, դա ճիշտ ճանապարհը չի։ Սրան միացել է նաև ռուսական քարոզչամեքենան, որը գրում է, որ դուք ուկրաինական Մայդան եք ուզում, քաղաքաշարժ ճանապարհով եք գնում եւ այլն։ Ձեր արձագանքը այս ամենին եւ երկրորդ հարցը կներեք միանգամից կամ նոր պատասխանեք։ Հանրապետականների կողմից ձեզ հորդորում են, որ եթե գաք իշխանության, բոլոր հանրապետականներին չլիկվիդացնեք, օրինակ օգտագործեք Սերժ Սարգսյանի ռեսուրս, ինչ եք պատրաստվում անել այս։ Գիտեք, ես չեմ կարծում, թե դուք տեսել եք որևէ դեպք, երբ ես որևէ մեկին ահաբեկել եմ։ Էլի եմ ասում, տեսեք, Սերժ Սարգսյանը հրաժարական էր տվել եւ իմ մեկուսարանից դուրս գալու օրը կարծում եմ բոլորդ համոզված եք, որ եթե ահաբեկելու մտադրություն ունենայինք, առնվազն այդ օրը ում ուզենայինք, որտեղ ուզենայինք կահաբեկեինք։ Ճիշտ է։ Բայց դուք չեք տեսել, ես ասում եմ, սա բացառիկ դեպք է, երբ որ այն երկրի ղեկավարը, ում հրաժարականին հասնում է ժողովուրդը փողոցային պայքարով, ինքը մինչև հիմա շարունակում է Հայաստանում մնալ։ Եվ ես ողջունում եմ դա, որովհետև դա մեր շարժման էությունից է բխում։ Մենք ասել ենք, որ մենք վենդետաներ չենք ուզում։ Հետո ա մեզ մեղադրում ահաբեկության մեջ։ Դե Ալեքս Սարգսյանը ոստիկանության պետ է եղել, կարծում եմ պետք է նորից բառանը բացի տեսնի ահաբեկություն ինչ է նշանակում, կամ կարծում եմ ինքը գիտի, որ պետք է ազնիվ լինի եւ ասի, որ եթե մենք ամսի 23-ին եթե ուզենայինք ահաբեկել, ում ուզենայինք կահաբեկեինք, որևէ պրոբլեմ չկա։ Բայց ռուսական ես չգիտեմ ինչի մասին եք խոսում, բայց ես կարող եմ ասել, որ Մայդանի, Ուկրաինայի կամ այս կարգի որևէ այլ իրադարձության հետ համեմատությունը պարզ թյուր ըմբռնման հետևանք է, թյուր ըմբռնման։ Եվ գիտեք, ասինքն դա կարծում եմ այնքան ակնհայտ է, որ նույնիսկ չարժե դրա մասին խոսել, որովհետև այս process-ը սկզբից մինչև վերջ, նույնիսկ ամեն սաղմնային վիճակում ամեն ինչ տեղի է ունեցել ձեր աչքի առաջ, ամեն ինչը։ Սկսած հունվարից, փետրվարից, ազգային ժողովի միջանցքներում տեղի ունեցած հարցազրույցներից եւ այլն եւ այլն եւ այլն, ամեն ինչը ձեր աչքի առաջ է տեղի ունեցել։ Եվ մեր ֆինանսական աղբյուրները նույնիսկ 100%-ով թափանցիկ են, ճիշտ է, մենք հերթական հաշվետվությունը չենք հասցրել դեռ հրապարակել ձեզ հայտնի պատճառներով, բայց մենք մեզ ֆինանսավորած ամեն լուման հրապարակելու ենք եւ կարծում եմ եւ պետական մարմինները, Հայաստանի, Ռուսաստանի, Եվրամիության բոլոր երկրների պետական մարմինները, բանկային համակարգը հնարավորություն ունեն ստուգել մեր կապերը։ Եվ մենք պատրաստ ենք յուրաքանչյուրին, ով կասկած ունի մեր կապերի հետ կապված, մենք պատրաստ ենք օգնել, որպեսզի հասկանան մեր կապերը, մեր ֆինանսավորման աղբյուրները։ Սա մաքուր 100%-ով հայկական քաղաքական process է, հայկական։ Եվ այստեղ մի լումա անգամ ներդրված չի օտար երկրյա որևէ կազմակերպությունից կամ տերությունից։ Մենք ասել ենք, գիտեք ինչ, մենք ասել ենք, մենք չենք մերժում ոչ մի բան։
մենք ընդունում ենք, որ այսօր էլ կառավարությունում կամ բազմաթիվ մարդիկ, ովքեր ունեն ներուժ, պարզապես ես բազմիցս եմ այդ համեմատությունը բերել, որ կան լավ շինարարներ, որոնք կառուցում են այն, ինչ իրենց հանձնարարվում է կառուցել։ Եթե նրանց հանձնարարվում է կառուցել բանտ, նրանք кառուցում են բանտ։ Եթե նրանց հանձնարարվի կառուցել дырахт, նրանք կկառուցեն дырахт։ Господин Иванов, в СМИ распространилась информация, что Патрушев якобы приезжал в Ереван. Вам известно что-то об этом? Нет, ничего не известно. И как вы думаете, есть ли у вас опасения того, что позиция России, вот, невмешательства в внутренние дела, она как-то меняется на фоне этого телефонного разговора? И вот есть у вас какие-то опасения? Нет у меня никаких опасений, потому что воля народа – это решительная сила, воля народа Армении – это решительная сила в Армении. И еще я хочу говорить о воле российских армян, потому что я уверен, и российские власти тоже могут увериться в этом, что 90% российских армян поддерживает нас. В разных городах России проходят митинги, демонстрации в поддержку нашего движения. Тысячи людей приехали, чтобы поддержать из России. Вчера я на улице, ко мне подошел молодой человек с толстой курткой, вот такой толстой курткой. И он приехал с Новосибирска, чтобы поучаствовать и поддерживать. И многие из них граждане России, между прочим. И я уверен, что Россия будет уважать еще позицию собственных граждан. А если в этой ситуации предъявить нейтральную кандидатуру премьер-министра, а потом уже по вашей схеме провести изменения в избирательном кодексе, в законе о партиях, вы на это согласитесь? А кто будет нести ответственность за деятельность этого нейтрального премьер-министра? Кто будет нести ответственность? Не, я хочу понять, на ком будет ответственность. Когда об этом говорят, если придет этот нейтральный премьер-министр, и мы согласимся, республиканцы согласятся, и потом что-то будет, кое-что плохое в его действиях, кто будет за это нести ответственность? Республиканцы? Да, они уже ничего не имеют ничего терять. У них нету ничего, чтобы потерять. Да? Все ответственность останется на нас. Если ответственность будет на нас, почему наш кандидат не должен быть премьер-министром? То есть это вопрос политической ответственности. Вы представляете, премьер-министр без политической ответственности. Или с ответственностью, которую будут нести другие. Это же абсурд. Как это де юре сделать, сформировать, чтобы было правильно конституционно? Как? Как де юре это? То, что мы предлагаем, это на 100% соответствует Конституции. На 100%, не на 99%, а на 100%. Потому что по Конституции Армении парламент может назначать премьер-министром любого гражданина. Не обязательно, что он был членом правящей партии или членом парламентского большинства. Այսօրվա բանակցությունները տապալվեցին կամ միջազգային մի որևէ միջազգային փորձ, որտեղ լրագրողների առաջ բանակցությունները արդյունք են ունեցել։ Գիտեք ինչ, եթե դուք ուզում եք նախադեպ տեսնեք, ես ձեզ մեր շարժման ընթացքում կարող եմ ցույց տալ տասնյակ նախադեպ երևույթներ, որոնցից մեկի մասին ես արդեն ասացի։ Իսկ ով ասել, եթե մենք նախադեպերով շարժվենք, մեզ իդեպ շատ մեղադրում էին, որ մենք ինչ որ մենք անում ենք, արդեն տասնյակ նախադեպերով տապալվել է։ Եվ ես չեմ հասկանում ինչու՞մ է խնդրեմը, լրագրողների մասին չի խոսքը, իմիջայլոց ասեմ։ Խոսքը հանրության մասին է, որովհետև մենք լրագրողներին տեսնում ենք որպես խողովակ
հանրության առաջ հաշվետու լինելու։ Իսկ որը մեկը կարող է բացատրել, ես ինչու պիտի Կարեն Կարապետյանի հետ փակ դռների հետևում բանակցեմ։ Ինչի։ Ես որովհետև մենք հանդիպում ենք ունեցել, որովհետև Դաշնակցությունն ու Ծառուկյան դաշինքը այս քաղաքական ճգնաժամի կողմ չեն նրանք։ Նրանց վստահելիության որևէ բան չենք բանակցում եւ ես դրա համար ասում եմ թող հրապարակային իրենք իրենց դիրքորոշումները արտահայտեն։ Այսինքն դե շատ լավ թող գա հայտնի, ով է իրան խանգարում։ Ես հետեւյալն եմ ասում, հանրապետականը տվյալ դեպքում այս քաղաքական ճգնաժամի կողմ է։ Եվ մենք պատկերացնում ենք բանակցությունները այսպիսի ֆորմատով։ Հիմա թող ինքը գար եւ մեզ բոլորից ներկայացներ, որ սխալ ֆորմատ ասա, ներկայացներ փաստարկներ, թե ինչու այդպես պիտի չլինի։ Իսկ գուցե փորձեք առանձին բանակցել, հետո հրապարակային ասել բոլորին։ Իսկ գուցե փորձենք հրապարակային բանակցել։ Եթե համանդրական ճանապարհով ամեն դեպքում դրական մեծամասնություն է խորհրդարանում, անցնի հանրապետականի տեխնատու կամ որևէ այլ ուժի տեխնատու, ոչ երկրի տեխնատու, ձեր քայլերը որն է լինելու։ Քաղաքական ճգնաժամը կխորանա եւ մենք կշարունակենք աշխատել քաղաքական ճգնաժամ լուծելու ուղղությամբ։ Այո, իհարկե։ Վերջին հարցը։ Եթե դուք դառնաք վարչապետ եւ երկը դառնա իշխանություն, դուք աշխատել եք հանրապետական։ Ես արդեն ասել եմ, որ իշխանություն լինելու է ժողովուրդ։ Այսինքն գործող կառավարության նախարարներ, փոխնախարարներ, կադրեր, ուժային կառույցների ղեկավարներ փոխվելու են, թե մնալու են։ Մենք չենք պատրաստվում կադրային ջարդ անել եւ այսպես ասած բոլորին հանել, նորերին նշանակել, կլինեն եւ նոր նշանակումներ, կլինեն դեպքեր, երբ գործող մարդիկ կաշխատեն։ Ինչի երաշխիքներ։ Գիտեք, Համենայն դեպս, որովհետև սոցիալական ցանցերում օրինակ շատ այսպես ակտիվ եւ նեգատիվ վերաբերմունք կա, նույնիսկ նրանք ովքեր ինչ-որ բան են ասում հանրապետական, գուցե վախենում են ուղղակի։ ինչից են վախենում։ Հնարավոր վենդետայից։ Բայց ես էլի եմ ասում, եթե մենք վենդետա անող լինեինք, արդեն վաղուց վերջացրած էինք լինելու այդ վենդետան։ Բայց ի՞նչն է մեզ խանգարը, որ մենք վենդետա անենք։ Մի պարզ բան, որովհետև դա մեր գաղափարաբանությունը չի։ Եվ նեմ կարծում եմ այդ հարցը արդեն այնքան է շահարկվում։ Էլ եմ ասում, ամսի 23-ին ինչն էր մեզ խանգարում, կամ 3 ինչն է մեզ խանգարում, կամ այսօր ինչն է մեզ խանգարում։ Հենց հիմա դուրս գալ եւ վենդետա անել, ինչն է խանգարում։ Ոչ մի բան, միայն մեր քաղաքական գաղափարաբանությունը, միայն Հայաստանի մասին մեր ունեցած պատկերացում։ Ես տասնյակ անգամ հայտարարել, որ Հայաստանում ներհայաստանյան թշնամանքի էջը փակված է, եւ այն չի բացվելու երբեք։ Պարոն Փաշինյան, սահմանածառային ազատելու որոշում, նաեւ քաղաքաբանտարկյանների, որոնց համարում է քաղաքաբանտարկյալ, ազատելու որոշում կամ ինչ-որ այլ տարբերակ դատական պրոցեսի միջամտելու ունեք, եթե դա դատի քանության։ Ուրեմն քաղաքաբանտարկյալների հետ կապված բոլոր քաղաքաբանտարկյալները պետք է ազատ արձակվեն միանշանակ, իսկ թե ովքեր են քաղաքաբանտարկյալ, այդ հարցի լուծումը կարծում եմ պետք է վերապահել մասնագիտացված հասարակական կազմակերպություններին, որոնք իրենց քննարկումների արդյունքում կգան, որպեսզի սուբյեկտիվ չլինի ընկալումը, կքննարկեն եւ կգան ընդհանուր եզրակացության։ Իսկ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ պետք է արվեն բոլոր քայլերը հանրային համերաշխության մթնոլորտը վերականգնելու համար։ Ես արդեն մեկնաբանեցի, ասեցի։ Պարոն Փաշինյան, եթե հանրապետական կուսակցությունը Կարեն Կարապետյանը փոխեն իրենց դիրքորոշումը եւ ցանկություն հայտնեն հանդիպելու, դուք կհանդիպեք, բացեք շարունակեք։ Այո, իհարկե, մենք ինչպես ասել ենք, բաց ենք քննարկումների համար, այնպես էլ մեր դիրքորոշման մեջ ոչինչ չի փոխվել, մի պայմանով, որ մենք պետք է համոզված լինենք, որ լիազորված անձի հետ ենք բանակցում։ Այսինքն նախորդ անգամ, քանի որ կար կասկածներ եւ այդ կասկածի հեղինակը մենք չէինք, որ մենք բանակցում ենք լիազորված անձի հետ,
Հիմա քանի որ հանրապետականը ինքն էր հայտարարել, որ Կարեն Կարապետյանը լիազորված է, այսօր տեսնում եք մենք այստեղ ենք, իսկ Կարեն Կարապետյանը այստեղ չէ։ Շնորհակալություն։ Ձերքը նավացել է պահանջի Ես չեմ սեր։ Չամ չէ դուր բայ։ Մի է համաձայնեցրեք ինքն բարդենալ։ Thank you a lot, my friend. Ինչքան միկրոֆոն կար, միկրոֆոնի վրա է ինտերես, չգիտեմ։ Ո՞վ։ Ստեվա։ Ստեվա, Ստեվա ենթակի։ Արի, արի։ Դառնում է դա։ Ո՞վ, դու ես რა։ Արանք չի կուտում ինձ ընդուց է։ Hele kandidatörleri bırak hele biz. Հանդիս թողեք Փաշինյանները խեկացում։ Ես չգիտեմ ում հետ է խոսում։ Հա